ԱԵՎԳ սահմանափակ պատասխանատվության ընկերությունը, որի նախկին անվանումը Ալեքս Գրիգեր, այսօր հարկային արտոնություն ստացավ կառավարությունից։ Ընկերության կողմից 200 միլիոն դրամը գերազանցող ապրանքների ներմուծման դեպքում մաքսային մարմինների կողմից հաշվարկված ավելացված արժեքի հարկի գումարների վճարման ժամկետը մինչև 3 տարի ժամկետով հետաձգելու մասին որոշումը։ Այս ընկերությունը կապված է Հայաստանի Հանրապետական կուսակցության պատգամավոր Սամվել Ալեքսանյանի անվան հետ և հենց դրա պիտակներն են կրում Երևան Սիթի խանութների ցանցում վաճառ օղիները շրջանառվող լուրերի համաձայն դրանք կեղծ եւ նմանակված են։ Ընկերությանը հարկային արտոնություն տալու էկոնոմիկայի փոխնախարարի պատճառաբանությունը այն էր, թե ներկայացվել է 1.32 միլիարդ դրամի չափով ներդրումային ծրագիր։ Կատարված ներդրումների շրջանակներում նախատեսվում են նաեւ նոր աշխատատեղերի ստեղծում եւ արտադրանքը մասամբ նախատեսվում է արտահանել Իրաք եւ մի քանի այլ հարևան երկրներ։ 3 տարով ազատվելով ավելացված արժեքի հարկից ԱԵՎԳ ընկերությունը պարտավորվել է տեղադրել սպիրտի արտադրության նոր միջազգային չափորոշիչներին համապատասխան սարքավորումներ, ունենալ շուրջ 20.1 միլիարդ դրամի արտադրանք, իսկ միջին աշխատավարձն էլ սահմանել 110.000 դրամ։ Այսօր կառավարության նիստից հետո էկոնոմիկայի փոխնախարարի չկարողացան այլ մանրամասների մանալ։ Մինչ արտաքին գործերի փոխնախարար Շավարժ Քոչարյանը պատասխանում էր լրագրողների հարցերին, նա արագ լքեց շենքը։ Իսկ արտաքին գործերի փոխնախարարը շատ հակիրճ անդրադարձավ Եվրասիական տնտեսական միության հետ Հայաստանի Հանրապետության ստորագրվելիք պայմանագրին։ Կողմերին ուղարկված է նախագիծը, այդքանը կարող եմ ասել։